Ոսկեծիրան Երևանյան միջազգային 11-րդ կինոփառատոնը արդեն 7-րդ անգամն է ջավախքում։ Ծրագրի շրջանակներում սեպտեմբերի 8-ից 11-ը ախալքալաքում, Նինոց Մինդայ, Մախալցիխում և Բոժումի քաղաքում ցուցադրվելու են կինոփառատոնի ֆիլմերի ընտրանին։ Սեպտեմբերի 8-ին ախալքալաքի Ոսկեծիրան կինոդահլիճում տեղի ունեցավ փառատոնի հանդիսավոր բացման արարողությունը։ Դահլիճը լեփլեցուներ հանդիսատեսով։ Այնուհետև Բաբկեն Սալբյանի մասնակցությամբ կատարվեց օրհնության կարգ։ Փառատոնի նախագահ Հարություն Խաչատրյանն իր ողջունի խոսքում կարևորեց կինոյի դերն ու նշանակությունը մարդկանց կյանքում։ Այս տարի բայց միանգամից փոխվեց այդ փառատոնի կարգավիճակը, որտեղ մենք անում ենք Ոսկեծիրանի շարունակությունը, բայց այս տարի եւ Վրաստանի կառավարությունը եւ Հայաստանի կառավարությունը միասին միմյանց հետ եւ Հայնրիխ Պերլմյան դրամով գերմանական մենք ստեղծեցինք նոր փառատոն, միջազգային կինոփառատոն, այսինքն մենք անգամ եւս մենք ուզում ենք ձեռք մեկնենք մտեւի մեր վրացի եղբայրները եւ նրանք մեզ, որպեսզի մեր կինոարվեստով, որը հզոր արվեստի տեսակ է, որը լավ ինֆորմացիա է պարունակում իր մեջ, մենք կարողանանք իր հետ մտերմանալ եւ այդ պարունակությունը իրար մատուցենք։ Ոսկեծիրանը ջավախքում կինոփառատոն իրականացնում է Փյունիկ մարդկային ռեսուրսների զարգացման հիմնադրամը։ Այսօրվա իհարկե կարևորությունը կանգնում է նրանում, որ առաջի անգամ Կինո Էքսպրեսը փաստորեն արդեն միջազգային ծրագրի շրջանակներում է։ Սա ամենակարևորը։ Փաստորեն միջազգային փառատոն է եւ փոփոխությունների հետ կապված նաեւ իհարկե նոր ֆիլմեր են ու նաեւ սարքավորումների առումով փոփոխություններ փորձեցինք որոշակի նորություն մտցնել։ Երեկոյան արդեն ախալքալակի մշակույթի տանդիմաց նոր սարքավորանքներով ու շարժական կինոթատրոնով ցուցադրվեց Թևանիկ ֆիլմը Արցախյան հերոսամարտի վերաբերյալ։ Ոսկեծիրան կինոփառատոնի փակման արարողությունը ջավախքում կազդարարվի սեպտեմբերի 11-ին։ Հակոբ Ասլանյան, Աղա Սիմելքոնյան, Երկիրն այսօր ջավախք։